ինք հստակ փառացի սա, որ ես շատ ավելին գնեմ եւ վրաձեմ Արցախի հարցով Ալիևի մոտ, քան Փաշինյանը ինքը։ Ֆրանսիայի նախագահի խոսքերն է բառացի մեջ բերում Դաշնակցության Արևմտյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Հրաչ Վարժապետյանը այն մասին, որ ինքն ավելի մեծ ճնշում է բանեցնում Ալիևի վրա, քան Նիկոլ Փաշինյանը։ Ասի Ֆրանսիայի նախագահի փարերն են։ Էմանուել Մակրոնը Մարսելի քաղաքական տնտեսական համայնքային ազդեցի գործիչների հետ փակ հանդիպման ժամանակ է, ըստ Վարժապետյանի, արել նման աղմկահարույց բացահայտում, պատասխանելով հենց Վարժապետյանի դիտարկմանը, թե Արցախի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի դեմ Մակրոնից ակնկալում են ոչ թե բարոյական, այլ գործնական քայլեր։ Դաշնակցական գործիչը հիշեցնում է, որ Մակրոնը գրեթե նույն բանն էր ասել, երբ ամիսներ առաջ Ելիսեյան պալատում հյուրընկալել էր Ֆրանսահայ կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահներին, քննարկելու շրջափակված Արցախի վիճակը։ Վարժապետյանը վստահեցնում է, մինչ այս պահը ոչ Ելիսեյան պալատը, ոչ էլ ֆրանսիական մամուլը չեն հերքել Մարսելում փակ հանդիպումից հետո Մակրոնի ասացները։ Ոչ մի ձևով, ոչ իսկ ֆրանսական մամուլը։ Դաշնակցականի խոսքով չեն էլ կարող հերքել, փակ հանդիպմանը հայ համայնքի այլ ներկայացուցիչներ էլ են եղել, ինչպես նաև Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Սաբրինա Ագրեստի Ռուպաշը։ Մակրոնը հաստատեմ, քանի մը հոգի եւ ոչ թե ես առանց ինչ էի, քանի մը հոգի ներկայության, առավել պատգամավորի ներկայության աս հաստատումը կատարեց։ Ըստ Վարժապետյանի, Ֆրանսիայի նախագահը Մարսելյան փակ հանդիպմանը նաև խոստովանել է, թե հայ-ադրբեջանական բանակցությունների Բրյուսելյան հարթակում ինքը միակն է, որ պաշտպանում է հայկական շահը։ Արդյոք սա նշանակում է, որ Եվրամիության այլ երկրների ղեկավարների պատկերացմամբ Արցախը պետք է Ադրբեջանի կազմում լինի։ Իմ թարգմանությունս այն է, որ իր գործընկերները նույն ուղղության վրա չեն հասկացողությունը ավելի պրո-ադրբեջանական և պրո-թրքական են, ինքը ավելի պրո-հայկական անշուշտ կեցված ունի։ Ի դեպ, ըստ ֆրանսահայերի, Մակրոնը եվրոպացի մյուս առաջնորդներից ավելի հայամետ է այն պատճառով, որ Թուրքիայի ու Ադրբեջանի հետ Ֆրանսիան շատ ավելի թույլ տնտեսական կապեր ունի, քան ուրիշները։ Դրա համար էլ եվրոպական ցանկացած քաղաքական գործչի, նույնիսկ հայամետ հայտարարությունները միշտ վերապահությամբ են ընդունում Սփյուռքում։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։